Հպարտ եմ ես իմ փայփայած նպատակով, թեկուզ նրան չհասնեմ էլ։ Մեղքը կընկնի ոչ իմ վզին, թեկուզ նույնիսկ իզուր անցած ուրախ ու նուրբ իմ կատակով։ Տափակները չհասկացան, իմ կտակով, թեկուզ գիտեմ, որ երբևէ չի կատարվի, մեռածին էլ քիչ են հարգում։ Իմ զտարյուն հովատակով, եթե չտա նույնիսկ սերունդ, նա ինչ անի, մատակ չկա։ Եվ վերջապես, հպարտ եմ ես, հպարտ եմ ես իմ գդակով, թեպետև նա վաղուց ծակ է։ Ճիշտ խոսողի խեղճ գդակը, ինչպես գիտեք, ծակ է լինում։ Ինձ թույլ տվեք հպարտանալ և կարծեցյալ իմ բարդությամբ, թե լավ գին են տալիս միայն պարզունակին, ու պարծենամ այն պարզությամբ, որին անգամ չի պղտորում ոչ արյունը, ոչ սմբակը, ոչ էլ կեղտը։ Ինձ թույլ տվեք վերջին անգամ խիզախի պես հպարտ զգալ հնարավոր իմ պարտությամբ, ինչպես նաև, նաև իմ այս հպարտությամբ, որ թերևս անտեղի է։